Մեզ շտապեցնում էին անընդհատ հիշեցնելով, որ դեկտեմբերի 1-ին նորակառույցները շահագործման են հանձնվելու։ Առաստաղների գաջապատումը դեռ չավարտած հատակի բարեկարգման աշխատանքներն էին ստիպում կատարել։ Երկար տարիների ծեփագործ եմ, բայց նման շուտափույթ շինարարություն տեսած չկայ, ասում է Ռաֆիկ պապը։ Շտապողականության արդյունք էր նաև այն, որ 2-3 օրում շինարարության վրա աշխատող բանվորների մեծ մասը հասան ճերմակ հիվանդանոց։ Ես էլ նրանց թվում, ասում է Ռաֆիկ Միքայելյանը։ Սայթաքել ընկել է ու ստացել ձախ ոտքի կրկնակի կոտրվածք։ Մեկ ամիս հիվանդանոցում բուժվել է, բժշկական այդ ծախսերը գլնդել հիզն է հոգացել։ Համաձայն Ռաֆիկ Միքայելյանի հետ կնքած աշխատանքային պայմանագրի կետերի։ Սրանցիկ կոկայինքին չդրիկ, չդրիկ, վերջացրիք։ Մի օրվա մեջ վերջացրիք, ես մեկ վարձրել։ Մի օրվա մեջ ես իրեքցենական կվարձրել, ինչ վերջացնեի։ Իրանց զարկացի շենքի ծախսից է։ Մեքենային բերեք, բանը, կաչկող մեքենային բերեք, մի օրվա մեջ եւ մեկ կվարտիրեն չէր կռապերնի։ Վրացնեինք, չէին թողնում մարդկանց։ Ես որ հիմի յուսին վարեն ես տուն, երկու չես ինչ լինեմ։ Երկու տարի կյանք ապեն ուստան իրար։ Ասեմ թաց ես չասի, չէ ճանագը։ Երթամ բանը չէ, պետին ասեմ, ինչ գործուն եք պետին եք քովն ես տրու։ Թողեցի չեմ գնաց։ Ռաֆիկ պապի բուժումն ավարտված չէ, բժշկական փաստաթղթերով նա արդեն երկրորդ կարգի հաշմանդամ է։ Նրա վնասված ձախ ոտքը 6 սանտիմետրով կարճացել է։ Տարեց մարդը մեծ դժվարությամբ է քայլում։ Բժիշկներն ասել են, որ վիրահատության կարիք կա, ինչի համար 3000 ԱՄՆ դոլար է հարկավոր։ Կինը տիկին Ջուլիետան աջակցության ակնկալիքով դիմել է Գլենդել Հիլզի գրասենյակ։ Նրան գրավոր պատասխանել են, թե ամուսինը աշխատանքի վայրում անվտանգության կանոններ է խախտել։ Նամակը եկել է, որ իմ ամուսինս անվտանգության կանոնն է խախտել, մեղավոր իմ ամուսինս է, որ ոտը կոտրվել է, երկրորդ կարգի հաշմանդամ է դարձել։ Ես չգիտեմ, ինչ է թե մարդու ոտքը սլավ հարանգնի, անվտանգության կանոնը ո՞րն է։ Գնաց իրանց մոտ, ըսի ինձ բացատրեք, թե անվտանգության որ կանոնն է խախտել։ Մարդը, այդ բանը աշխատանքներն են, չեն է թողնել վերը բարձրանան։ Ես իսկալը չիսել ես, ոտը սլած է ինգել, անվտանգության կանոնները խախտված։ Ապա համապատասխան նամակով դիմել է Սերժ Սարգսյանին ու ներկայացրել իրավիճակը։ Պատասխան նամակում նշվում է, որ խնդրով հստակ զբաղվելու է Գլենդել Հիլզը։ Հերթական անգամ այս ընկերությունից տիկին Ջուլիետային խորհուրդ են տվել դիմել Երևանի իրենց գրասենյակ։ Երևան գնացող ստեղ 100 անգամ կեշտամ կու կամ այնտեղ է 100 անգամ տան բերեն։ Որ ինչով էշտամ գա։ Տան կնդեղ մենք պետք է պահենք իրավունքը նստելու համար չաշկի։ Ես տանտի կարճացած է, հոգու պատախ։ Չեք կրնա գետին դնել։ Դուք գետին ինք արասպես որ կարում ոտս կցավա գետին դնել։ Մի կաստրներով բանում եմ, քել եմ։ Գլենդել Հիլզից մեզ փոխանցեցին, որ Միքայելյանները Ռաֆիկ պապի առողջական ներկա վիճակի մասին համապատասխան դիմում պետք է ներկայացնեն գրասենյակ, որն ուսումնասիրելուց հետո հայտնի կդառնա, թե Գլենդել Հիլզն ինչքանով կօգնի ընտանիքին։ Ընկերությունից, սակայն, չպատասխանեցին մեր այն հարցին, թե պայմանագրով ինչպիսի պարտավորություններ են ստանձնել Միքայելյանի նկատմամբ։ Հերմինե Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Գալա Նյուս։